Բարևձեզ, ես Սոմա Հովանիսյանն եմ եւ հիմա գտնվում եմ Գյուլակարակի դենդրոպարկում։ Այստեղ մենք մաքրոտ ենք շնչելու, որովհետեւ լիքը ծառեր կան։ Եվ օդը շատ մաքուր է։ Այստեղ կան շատ ծառեր, որոնց մոտ որտեղ շատ գեղեցիկ է ամեն ինչ։ Եվ այսպես այստեղ մենք եկել ենք նրա համար, որ նայենք այս գեղեցիկ բաներ, ծառերը եւ խոտ բույսերը, եւ շնչենք մաքուր օդ։